Հարցազրույցի եզրափակիչ մասն էր ըստ իս ամենասպասելին, քաղաքական վերադասարումների հարումով նաև որոշակի սկիզբ կարող է հանդիսանալ, որ նախագահ Քոչարյանն այլևս բարձրաձայն եւ ուղիղ տեքստով ասեց, որ մասնակցելու է հնարավոր առաջիկա ընտրություններին եւ կրելու է իր իսկ ձևակերպմամբ։ Նախագահի այս խոսքերը շատ լուրջ ռեզոնանս են առաջացրել, թե սոցիալական ցանցերում եւ թե անձնական խոսակցություններում մարդկանց։ Դուք էլ ունեք այդ տպավորությունը, եթե այո, ինչու է նման ռեզոնանսի արժանացել նախագահի այս ասածը։ Տեսակ իսկապես շատ քննարկվեց նախագահի ձևակերպումները, բայց մի շատ կարևոր բան պետք է ֆիքսել՝ նախագահի խոսքը հավանաբար առանձնացվեց մի շատ կարևոր հատվածից։ Նախագահը, երկրորդ նախագահը նշում էր, որ Հայաստանի Հանրապետությանը այս պահին արտահերտ ընտրություններ պետք չեն, որովհետև դա լրացուցիչ ռիսկեր է ստեղծում Հայաստանի համար, այսինքն Հայաստանը այս պահին տանել լրացուցիչ ցնցումների առանց այն էլ բավականին այսպես լուրջ իրավիճակում կարծում եմ տեղին չէ, եւ առավել օպտիմալ տարբերակը կարող է լինել գնալ այս պահին ժամանակավոր կառավարության եւ հետո նոր արտահերտ ընտրություններ կազմակերպելու ճանապարհով, որպեսզի ի վերջո այո ժողովրդի կամ արտահայտման միջոցով ձևավորվի իշխանությունը, բայց այս պահին տանել գնալ արտահերտ ընտրությունների նշանակում է Հայաստանը եւս մի որոշ ժամանակով հետ գցել, եւ դա ֆիքսվեց իսկապես նաեւ երկրորդ նախագահի հարցազրույցի ընթացքում, եւ չնայած այդ ամեն ռիսկերի հետ մեկտեղ մենք տեսնում ենք, որ իշխանությունը այնուամենայնիվ հետ չի կանգնում այդ ճանապարհից, իրենք այս պահին էլ հենց փորձում են գտնել լուծումները, որպեսզի գնան արտահերտ ընտրությունների, եւ այս պարագայում է, որ եթե կլինեն այդ արտահերտ ընտրությունները, ուրեմն կլինեն նաեւ մասնակցություն, ինչը նաեւ կլինի նաեւ մասնակցություն, ինչի մասին խոսեց Ռոբերտ Քոչարյանը, եւ այո, դա մեծ ռեզոնանս է առաջացրել, որովհետեւ սկզբանե ինձ թվում է իշխանությունների հաշվարկային էր, որ արտահերտ ընտրություններին կմասնակցեն իրենց կողմից նախընտրելի կնիք կուսակցությունների հետ, հա, տես մենք տեսանք բազմաթիվ հանդիպումներ տեղի ունեցան այս ընթացքում այնպիսի քաղաքական գործիչների հետ, որոնք որ կարծես թե կուսակցություն են ներկայացնում, բայց այդ կուսակցությունը լավագույն դեպքում 3-4 անձից բաղկացած կուսակցություն է, եւ եթե այդ ճանապարհով գնային, այսինքն այսօրվա իշխանությունը եւ կնիք կուսակցությունները, ապա այս դեպքում մենք ունենայինք անկանխատեսելի, բացասական առումով անկանխատեսելի հետևանքներ Հայաստանի Հանրապետության համար։ Ամեն օր օրվա ամենակարևորից առանց արհեստական հավելումների։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։